բոլոր այն անձին, ովքեր գտնվում են փակ քրեակատարողական համակարգում, առաջին իսկ մուտքի ժամանակ գտնվում են բժիշկների ուշադրության բուժ անձնակազմի ուշադրության կենտրոնում. Եթե արձանագրվում է առողջական խնդիր, բժիշկները հետևողականորեն վերենհանում հետազոտությունների անհրաժեշտ հուշարձանությունների միջոցով, այն ծավալը, որ հնարավոր է իրականացնել քրեակատարողական համակարգում մեր ստորաբաժանումների գործունեության արդյունքում, իրականացվում է տեղում։ Մնացած մասով մենք համագործակցում ենք կցագրված պոլիկլինիկաների հետ, քաղաքացիական համակարգի բժշկական հաստատությունների հետ ու անձը անհրաժեշտության բժշկական ցուցման, ուզում եմ սա շեշտել, բժշկական ցուցման առկայության դեպքում տեղափոխվում է համապատասխան բժշկական հաստատություններ լրահետազոտվելու, բուժում ստանալու, խորհրդատվություն մասնագետների կողմից ստանալու համար։ Ավելացնեմ, որ այս ամենը կատարվում է պետության կողմից իրաշխավորված միջոցների հաշվին, պետպատվեր շրջանակում, բացառությամբ դեպքերի, երբ որ անձը ինքն է ցանկություն հայտնում իր միջոցներով, իր հարազատների միջոցներով բժշկական օգնություն և սպասարկում ստանա իր նախընտրած բժշկի կամ բժշկական հաստատությունում։ Ձեր ասացից ստացվում է, որ մենք այսօր ունենք մի իրավիճակ, երբ պահման վայրերում, փակհաստատություններում առողջության իրավունքը հնարավորինս երաշխավորված է և հաստատությունները ուրեմն համալրված են որակյալ կադրերով։ Այո, համալրված են որակյալ կադրերով, ապահովված են այն ամեն բժշկական պարագաներով, դեղորայքով, որը որ անհրաժեշտ է։ Ես այսօր չեմ բանանում բարձրաձայնելուց, որ քրեակատարողական ուշադրության կենտրոն ՊՕԱԿ-ը հագեցած է և բավարար քանակի և բավարար որակի տեղամիջոցներով, այնինչ անհրաժեշտ է ազատազրկված անձանց, բայց էլի բայց բացառությամբ այն դեպքերի, երբ որ ազատազրկվածը ուզում է իր դեղորայքը իր միջոցներով ձեռք բերված։ Շատ լավ, մյուս հարցերին դեռ կանդրադառնանք, բայց